Մենք այսպես վերաբերվել ենք նաև ակնհայտ աքսիոմատիկ բաների, այդ թվում Ղարաբաղի կոնֆլիկտին։ Ակնհայտ աքսիոմատիկ բանի։ Այո, մենք մտել ենք այնտեղ, որը տաբու է, չի կարելի հարց տալ դրա մասին։ Չէր կարելի հարց տալ դրա մասին։ Բայց այսօր սա Հայաստանի Հանրապետությունում դարձել է նորմալ քաղաքական դիսկուրս, եւ սա առաջընթացի անխուսափելի ճանապարհ է, որ մենք մեզ հարց տանք, լավ, այս ո՞նց եղավ։ Ինչի է տենց եղել։ Ինչի է այս մի բանը տենց եղել, ինչի է 46 թվին այս տեղեություն, ինչի է 65 թվին այս տեղի ունեցել, ինչի է 73 թվին այս տեղի ունեցել։ Մենք այդ հարցերը միջև չտանք եւ չխոստովանենք, որ այդ հարցերը պետքա պատասխան ունենան։ Ինչ ենք մենք միջև հիմա մտածում 70-ականների մտածողության մոդելներով, ի՞նչն է դրա պատճառը։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Հիմա մեր մոտ խոսույթ է նա, որ միշտ էլ տենց աղ է եւ էտել եմ, որ մեր մոտ հայկական ավիացիան ինքը բայց կներեք ինձ համար աբսուրդ է, որ ասենք միջև 21-րդ դար կարա որևէ մեկի մտքով անցնի, որ օդաչուն կարա բանում ծխի։ Այդ ինչ է կոչվում։ Խցիկում կարա ծխի։ Ինչ ա եղել որ։ Կարա թևնե պատոհանից հանի սենց տնի։ Բայց դա հասկանում եք, որ մեկ ասում ես, հա լավ, բանը չի, հասկացանք։ Հա ծխում այլի։ Լավ հասկացանք, մի սարքեք ստեղ բանը, Կոպենհագենն է, ինչն է, մի հատ էլ եկել եք վրեքներս բան եք անում, որ ինչ։ Հա Բա մի հատ չծխի հանգստանա։ Եվ այդպես շարունակ։